Արդեն 5 ժամ անցել է։ Այդ բժիշկը ասաց 3 ժամ ա տևել վիրահատությունը։ Լավ, հանգիստ։ Այ Ալվարդ, ո՞նց հանգիստ լինեմ, մարդուս եմ վիրահատում։ Այդքան է տղամարդի հերիք ախմես, մի խմի։ Գալու ենք այս անտեղ հիվանդանոցի դռները։ Իլի արդնա, հա։ Չէ, հա։ Երեք շիշ խմեց, խելրեց, գնաց Վիգենի տրանդիմանց կողմից, կնգան ինչ ասես չասես, վերջին քֆուրները տվեց։ Վիգենն է այդ շիշ առավ ու… Բարևից, ով է հիվանդի ամուսինը։ Կինը, ես եմ։ Լավա, կինը։ Ես… Ով… Աշոտիս վիրահատությունը ոնց անցավ, բժիշկ։ Ասեմ որ շատ լավ։ Ո՞նք։ Շատ լավ, բայց… Ամենածանր է լինելու է հետ վիրահատական շրջան։ Հետո։ Դե ձեր ամուսնուն ռեաբիլիտացիայի համար… Ռեաբիլիտացիայի համար… Պետք են հատուկ դեղորայիքներ եւ հատուկ պայմաններ, որը չկա Հայաստանում։ Այդ դիսկ պատճառով ձեր ամուսուն անմիջապես պետք է տեղափոխեն Գերմանիա, Բերլինի կլինիկաներից մեկում։ Նա պետք է մնա այնտեղ մոտավորապես 6 ամիս, իսկ յուրաքանչյուր օրն այնտեղ արժե 100 եվրո։ Ոյ, բժիշկ ժողովուրդ։ 6 ամիս հետո ձեր ամուսուն անմիջապես տեղափոխում ենք Լոս Անջելես այնտեղի կլինիկաներից մեկ, որտեղ պետք է մնա 1 տարի։ Իսկ այնտեղ յուրաքանչյուր օրն արժե $200։ Ախր բժիշկ, բացի դրանից 1 տարի շարունակ ձեր ամուսուն ամեն օր պետք է կերակրել հատուկ հորթի մսից պատրաստված ստեյք, ասիտրինայի փապկամիս եւ յուրաքանչյուր օր 200 գրամ բարձր որակի սև իկրա, ու դա տևելու է 1 տարի։ Ես չեմ, ցավի փողերը ճանել, ոլորջան ինչ եմ անելու։ Այսուտ ասել փողը չունի, ես չունեմ, այ բժիշկ ջան։ Նստեք։ Դե լավ, մի անակ ստացե կատակ եմ արել։ Հայ, աշուտ ասել։ Ձեր ամուսինը մերել է։